Ara aukset, romeli saukunda rara arıyor. Eseriz, mağazada Venetiyaş gamosunluğu sakhaver. Sa Venetikum rapa, ne tabi saukunda, astırı eseriz, mitra, patriarkiz, sa patriarkiz, eseriz, eseriz, sokuriz artem, daltar, şi sakoydi. Sa haykakam, makarun, çam, goti. Es, sonbile heli, etmenda heli, Grigorisa. Sa sur, Grigori. Ես չէի ճիշտ ես բոլորը չեմ ես բոլորը հարավ ես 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 Ay varanca tesari 5000 TL'siz. Sağ 5000 TL'siz. Երիտասարդները կարողանան այս գործի մեջ ներգրավել։ Հիմա դա ենք խոսում, որ գիտական համագործակցության մեծ պոտենցիալ կա։ Եթե մենք կարողանանք իրար հետ սկսել աշխատել ու մեզ էլ հետաքրքրի չէ, վերջո իմանանք մարդկության պատմությունը։ Իսկ որ մարդկության պատմության օրերից մեկը այ մեր տարածաշրջանն է, միասին Վրաստան, Հայաստան, Ադրբեջան, Հարավային Կովկաս ընդհանրապես։ Սա ապացույցներ են ինչ որ տեսանք։ Նույնները նորից եմ ասում, Հայաստանի պատմության թանգարանում էլ դա կա մեր պետական թանգարանում էս ամեն ինչը կա։ Ուղղակի պետք է կարողանալ ավելի շատ շփվել, իրար հետ աշխատել, գիտական մեծ աշխատանք կատարելու հնարավորություն։ Այս դուք պիտի գնահատեք։ Արդյունքներ, նոր պայմանագրեր, նոր հարցեր։ Վարչապետի հետ մի քիչ ավելի կոնկրետ քննարկելն է քննարկելը։ Մի բան է կարևոր։ Ուղղակի պաշտոնական այս հանդիպումները մի նպատակ են հետապնդում, որպեսզի
մենք շատ խնդիրներ ունենք, ամեն անգամ այդ հանդիպումների ժամանակ այդ խնդիրների մասին քննարկում ենք։ Եվ քննարկումը անմիջական ոլորտում է տեղի ունենում, մենք որևիցե հարցի հետ կապված սահմանափակում չունենք, կառավարությունը վարչապետը ինք այդպիսին է դրվածք այդպիսին է դրել, և համոզված եմ մեր քաղաքացիները ժամանակի ընթացքում կզգան, որ մենք այնքան ենք իրար հետ արդեն ինտեգրվել, որ այդ սահմանի անցնելն էլ շատ պայմանական կլինի, մեր այստեղ գտնվելը կամ Վրաստանի քաղաքացիների Հայաստանում գտնվելն էլ շատ պայմանական կլինի, այսինքն ամեն ինչ հեշտացնենք, որպեսզի ընդհանուր խնդիրները կարողանանք միասին լուծենք, ձևի համար չեմ ասում, հավատացեք, ոնց որ նույն խնդիրներն ա, նույն խնդիրներն ա, կյանքի կեսա մակարդակի էական տարբերություններ չկան, բայց միասին, որ հարցերը կարող ենք լուծել, հարցեր քննարկել, սկսած տրանսպորտային ասենք խնդիրները, որ ունենք, հիմա իրար հետ պետք է այդ հարցերը լուծենք, նույն կամուրջի կառուցման հետ կապված հիմա ավարտում ենք, էլի միասին ենք անում ու նոր ծրագրեր, այնպես որ հիմնական նպատակը գտնենք այն ընդհանուր խնդիրները կամ մեր համագործակցության եզրերը, որոնք միասին կարող ենք անել։ Հիմա ամբողջ խոսակցությունը այդ թեմաների շուրջը, և ասեմ, որ շատ շնորհակալություն ես ընդունելության համար, բարձր ընդունել, բարձր մակարդակի ընդունելության համար, անմիջական վերաբերմունքի համար, ես միշտ էսպես ա եղել, անձամբ, երբ որ ես որպես պարզապես քաղաքացի եկել եմ, երբևիցե օտար չեմ զգաց այդ Թբիլիսիում, հիմա ինձ մի քիչ հեռացրել են այդ անմիջական շփվելու հնարավորությունից, բայց պաշտոնական մակարդակում այդ անմիջականությունը կա։ Շնորհակալություն։